Գյումրու զարգացման քարամյա ծրագրի նախագծի հանրային լսում կազմակերպվում է առաջին անգամ։ Տարբեր ոլորտներում արկաբազում խնդիրների լուծման տարբերակների առաջարկներով կարող են հանդես գալ բոլոր շահագրգիռ անձին կամ կազմակերպությունները։ Ծրագրի նախագիծն արդեն պատրաստ է։ Այստեղ ընդգրկված են տարաբնույթ հարցեր իրենց ենթահարցերով։ Քաղաքը մերն է նախաձեռնության խմբի անդամները, ինչպես նաև ավագանու անդամ Լևոն Բարսեղյանն առաջարկեց նախագծում տեղ գտած երկու տասնյակը գերազանցող գերակա ուղություններից առանձնացնել առնվազն 6-ից 7-ը, առաջնային համարելով անօթևան խնդիրը. Ունենալ մեր քաղաքի պես պրոբլեմների մեջ այս խնդրի մեջ թաղված քաղաք ու չունենալ համայնքի առաջիկա 4 տարվա մեծ զարգացման գերակայողություն անօթևանության խնդրի հաղթահարումը արդարացի չէ։ Այս ծրագիրը նայող դրսի մարդիկ, տոնորները, միջազգային հանրությունը, մյուս համայնքները կարդան չեն հասկանա, կասեն երբ էր չհասկացան, դուք այդ խնդիրը ընդհանրապես չունեք այստեղ։ Ճիշտ կլինի, որ տալին։ Ուրիշ հարց է, որ մենք միջոցներ գուցե չունենք դրա համար, որ ինքը լույս մեկ այդ միջոցները դնենք, հաղթահարենք։ Բայց այդ խնդիրը այստեղ պարտադիր պիտի ներառվի և գոնե որպես միջոց պիտի նախատեսվի այդ ուղղությամբ միջոցների հայթայթում։ Նույնիսկ եթե առաջիկայում նախատեսված 420 բնակարանն էլ շահագործման հանձնվի, այդ դեպքում ևս անօթևանության խնդիրը Գյումրիում և Շիրակի մարզում կշարունակի մնալ գերակա խնդիր։ 1900 ընտանիքը աճած, կիսված և տնակներում մնացած ընտանիքներն են, 300 ընտանիքները երկրաշարժից անօթևան և չհաշվառված ընտանիքներն են, սեփական տներ կորցրած ընտանիքները 300 են, պետության կողմից հաշվառված, ուսումնասիրված և մերժված ընտանիքները 400 են, և կա մի խումբ, որոնք երկրաշարժից ուղղակի անօթևան չեն եղել, բայց ապրում են անօթևանության պայմաններում, մոտ 1000 ընտանիք։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները կարևորեցին նաև երիտասարդների դերի ակտիվացումը քաղաքի մշակութային և քաղաքական կյանքում։ Երիտասարդները անտեսված են, մշակութային կյանքն էլ կարծես քաղաքում միապաղաղ է, ասում է երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության խորհրդի նախագահ Աննա Եղոյանը։ Շատ ցավալի է տեսնել երիտասարդության մշակույթի բաժնի, ասենք, վերաբերող գործողությունների մեջ միայն մշակույթին վերաբերող, նույնիսկ ասենք վերլուծական մասի մեջ մի նախադասություն իսկ չկա գրած երիտասարդության մասին, որ ասենք մեր բնակչության 20%-ն է։ Գիտեք ինչ, շատ մեծ պասիվություն են հանդեսվելու։ Մենք փորձել ենք աշխատել մանկավարժական ինստիտուտի, պոլիտեխնիկական ճարտարագիտական ինստիտուտի, քոլեջների ուսանողական խորհուրդների հետ։ Արդյունքը ես չեմ ուզում ասել, նու գոնե մոտ է 0-ի։ Փոխքաղաքապետ Գուրգեն Մալխասյանն անդրադարձավ նաև Գյումրու ավտոկայանատեղիների խնդրին։ Դրանք կառուցվել են մինչև տեղական Տուրքի գանձման մասին օրենքի ընդունումը, այսինքն մինչ այդ քաղաքապետարանը ավտոկայանատեղիների հիմնելու համար մերժման պատճառներ չի ունեցել։ Հիմա արդեն այն կգործի կանոնակարգված եղանակով։ Տեղական Տուրքերի և վճարների մասին օրենքում սահմանված է, որ տեղական Տուրքը բացառապես պետք է գանձի քաղաքապետարանը, նաև այդ օրենքում է նախատեսված և համայնքային բյուջե։ Այսինքն այս պարագայում այդ իրավահարաբերությունը լիարժեք կարգավորված է և բացառություն չի նախատեսում։ Այսինքն այստեղ մենք ուզենք, թե չուզենք, պարտավորված ենք հանրային շահից բխելով և օրենքի որպես պահանջ քաղաքում ապահովել ավտոկայանատեղիներ։ Գյումրու զարգացման քարամյա ծրագրի նախագծի հանրային լսումները դեռ կշարունակվեն, այն կհաստատվի 4-օրյա քննարկումներից հետո միայն։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։